Միխայել Խոդորկովսկին ազատ է արձակվել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը տարեվերջյան ամենամյա մեծ ասուլիսում Խոդորկովսկու հնարավոր ներման հնարավորության մասին խոսելու հաջորդորն իսկ հրամանագիր ստորագրեց նրան ներում շնորելու մասին։ Ռուսաստանի նախագահի դեկտեմբերի 20-ին ստորագրած նույն հրամանագրում ասվում է նաև, որ 1963 թվականին Մոսկվայում ծնված դատապարտյալ Միխայել Բորիսի Խոդորկովսկին ներման հետ միաժամանակ ազատվում է պատժի հետագա կրումից, բանտարկությունից։ Պուտինի հրամանագրում ներման պատճառը նշված մարդասիրական սկզբունքով առաջնորդվել է։ Նախորեի ասուլիսում նախագահը պնդել էր, թե ինքը Խոդորկովսկուց նման խնդրանքով նամակ է ստացել, իսկ պատճառաբանությունը դատապարտելի մոր առողջական վիճակը։ Խոդորկովսկու շրջապատը դեռ 3 շխտում էր նման նամակի փաստը, այս պահին դեռևս արձագանք չկա Խոդորկովսկուց։ Յուկոս ընկերության ղեկավարը դատապարտվել է ֆինանսական խոշոր չարաշահումների մեղադրանքով, ազատազրկված է շուրջ 10 տարի։ Արևմուտքը համարում է քաղաքական հաշվեարտար, քանի որ Ռուսաստանի իշխանությունները կասկածներ ունեին, թե իր հսկայական ֆինանսական կարողություններից Խոդորկովսկին օգնության մեջ չափաբաժին էր ուղում ընդդիմությանը։